Շնորհակալություն։ Նորքիչ առաջ տենց վերջ այն մեջտեղի շարքերում նստած մեկը ոգևորված ձեռքը տնգած խոսում։ Քր գործերից եք խոսում։ Ուրա, այստեղ ձեր շարքերում պետքա նստած լիներ մեկը, ում բերածների վրա բազմաթիվ քր գործեր կա։ Տենց ձեռքներդ տնկել, ոգևորված խոսել եք։ Չփորձեք հաջորդ անգամ մեր ժողովրդի մասին տենց ձեռքով խոսել։ Դուք մեր ձեռքերը դեռ չեք տեսել։ Իդեպ, պան Սիմոնյան, պան Մաչյանն էլ այստեղ չի։ Մեկ րոպե, Տիկին Խաչատրյան, հազար ներողություն, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ, որքան էլ որ այստեղից հնչող ելույթը լինի էմոցիոնալ, չգիտեմ, լինի, այսպես ասած, ինչ որ մի քաղաքական ուղղվածությամբ, տեղից արձագանքելու կարիք չկա, որովհետև բոլորը ունեն ելույթի իրավունք։ Շնորհակալ եմ, կներեք Տիկին Խաչատրյան։ Պարոն Սիմոնյան, պարոն Մաչյան այստեղ չի, շնորհակալ եմ ձեր հետ աշխատած այս տարիների համար։ Իմ և ձեր միջև բազմաթիվ վեճերը վկա, որ աշխատանքը ձեր ստացվել է։ Շնորհակալ եմ, իմ համար շատ մեծ պատիվ է եղել այստեղ աշխատել ձեր հետ, ու դեռ հույս ունեմ, որ դուք վերադառնալու եք, դուք էլ պարոն Մաչյանն էլ։ Մեզ էիք օյեք ասում, այ անհայտ ծագման արարածներ, մեզ օյեք էիք ասում, այդ պիտակները կպցնելուց առաջ առհասարակ ձեր կենսագրությունները նայեք, ձեր թիմից շատերը այնքան հաճախ են ճամբար փոխում, այնքան հաճախ են կուսակցություններ ու ցուցակներ փոխել, որ նույնիսկ անունը չեն հիշում, օյեք, դուք ով եք, նույնիսկ ձեր կուսակցությունը կենսագրություն չունի, անկենսագիրները չփորձեն հաջորդ անգամ այստեղից հանրապետության կուսակցությունը որևէ պիտակավորում տալ, թե չէ ձեր Կարգին Հայկոյին կբերեք կնստացնեք այստեղ, հերթով պիտակներ ու իր անցած քաղաքապետի տարիները կհիշեցնենք, շորերն էլ կարա ինքը ընտրի, ինչ սեռի շորը հագնում, շնորհակալություն։